Դրամ սիրողը դրամից չի կշտանա, և ոչ էլ հարստություն սիրողը շահույթից։ Սա էլ է ունայնություն։ Սողոմոն իմաստունի խոսքերից է, որը վերցրել եմ իհարկե Սուրբ Աստվածաշունչ մատյանից, Ժողովողի գրքից։ Սա իրական է, ճշմարտություն է և առհասարակ Աստծո խոսքը ամբողջությամբ միակ կատարյալ ճշմարտությունն է։ Եթե նայենք մեր շուրջը, անգամ մեր ճանաչած մարդկանց մեջ, կտեսնենք այս իրականությունը, որ ամբողջ կյանքի ընթացքում ոսկի ու դրամ են դիզում, բայց երբ որ գալիս է այնպիսի իրավիճակներ իրենց կյանքում, որոնք որ դրամով անլուծելի են, այս մարդիկ մեծ հիասթափություն են ապրում, դե իհարկե ոչ բոլորը։ Կան մարդիկ, ովքեր մինչև իրենց կյանքի վերջին վայրկյանն էլ ոսկու և դրամի մոլուցքի մեջ են մնում, և ցավոք սրտի այսպիսի մարդիկ, այսպես ասած, գլխիվայր դժոխքի կրակն են լցվում։ Շատ ցավալի փաստ է մարդ արարածի կյանքի համար։ Ամեն մեկս աչալուրջ լինենք, բարի լինենք ինքներս մեր հանդեպ։ Ես չեմ ասում, թե աշխատելը վատ է, դրամ վաստակելը վատ է, ոչ ամենևին։ Սա սաստիկ սխալ մոտեցում կլինի առհասարակ մեր կյանքին և մեր ընտանիքի համար էլ ճիշտ օրինակ չենք լինի, եթե առհասարակ ոչ մի բանով չզբաղվենք, թե ինչ է դրամ ու ոսկի չվաստակեմ։ Մենք ծայրահեղականներ չենք, ի նկատի ունեմ Աստծուն պաշտող մարդկանց։ Աստծո խոսքի մեջ գրված է, որ ամեն աշխատանքի մեջ օգուտ կա, այսինքն աշխատելն էլ է պետք, բայց ոչ լինել մոլուցքով։